Ես փորձեմ հերթով անդրադառնալ հնչած հարցադրումներին։ Նախ ասեմ, որ կոնկրետ օրինակ կաշառք տալու դրույթում առաջարկվող այս լրացումը միտված է նրան, որպեսի ցանկացած անձ ընտրությունների նշանակումից հետո չփորձի ընտրակաշառ բաժանել։ Ներկայիս կարգավորումը քրեական օրենսգրքի այդ դրույթը այնպիսին է, որ ինքը կոնկրետ անձերին է ենթադրում պատասխանատվություն, այսինքն պետք է այնտեղ թեկնածու վստահված անձ, լիազոր ներկայացուցիչ, դիտորդ եւ այլ եւ այլ թվարկում այնտեղ, այսինքն եթե անձը ասում է, որ ես ընդհանրապես ընտրակաշառ կա բաժանում, բայց ասում է ընդհանրապես կապ չունեմ որևէ քաղաքական ուժի հետ, փորձում է ասենք այդ թաքցնում, ու ասում է դե ապացուցի որ կապ ունեմ, այդ դեպքում ինքը այդ հոդվացի տիրույթից դուրս է գտնվում։ Դամա այս լրացումը նրա համար է, որ ցանկացած ոք, ով որ ընտրությունների նշանակումից հետո կփորձի ընտրակաշառ բաժանել, ինքը ենթարկվի քրեական պատասխանատվության։ Այո, պարոն Բաբաջանյան, հանցագործությունների դեմ պայքարում են քրեական օրենսգրքով, հանցագործների դեմ պայքարում են քրեական օրենսգրքով, հենց այս նախագծի նպատակը հանցագործների դեմ նա հին պոտենցիալ եւ այլ բոլորի դեմ պայքարելն է, մեր ձեր բոլորից ազատ արտաթափածիկ ընտրությունների կողմնակից քաղաքական ուժերի խնդիրն է թույլ չտալ, որ հանցագործները Հայաստանում երբևէ հաջողություն ունենան։ Ինչ վերաբերում է պարոն Դանելյանի հնչեցրած հարցապնդմանը, պարոն Դանելյան, ըստ էության այս իմ կողմից ներկայացված փաթեթում պահպանվել են այն դրույթները, այսինքն մեծ փաթեթից վերցրել ենք այն դրույթները, որոնք որ կիրառել են հենց այս ընտրությունների, այսինքն մենք հստակ միանշանակ գիտենք, որ այդ դրույթները այս ընտրություններում հաստատապես պիտի կիրառվեն, որտեղ մենք չունենք նաև երկիմաստության հետ կապված բանավեճեր, այսինքն այս կարգավորումները, իսկ ձեր կողմից նշված կարգավորումների կապված քննարկումները մենք դեռ առջևում կարող ենք շարունակենք։ Շնորհակալություն։ Հարցի քննարկումը ավարտվեց։ Ընդունում եմ կողք քննարկել հարգելի գործընկերներ, որպեսզի մենք ունենանք լավ օրենսդրություն։